Երեկ գիշերից նորից սկսել է ձյուն տեղալ։ Պետք ա որ մի քիչ տաքանա եղանակները, բայց առնվազն մոտ 3 օր ժամանակ առ ժամանակ ձյուն ա գալու, թե ինչքան կհալվի, չգիտեմ։ Իմանք սպասում են ինձ, ես գնամ կերակրեմ, եկան վազելով գժերս։ Հա, հա, մի կոտորիկ ես։ Հա, ворցուկ արի։ Եկեք։ Ավրորա, Ավրորա մի վազի։ Հա, ворցուկը պիտի հաչա, չի կարող։ Անհնար է։ Տարածության մեջ որ ես իրան բռնեմ, սաստեմ, ուշադրություն չդարձնեմ, բոլոր տարբերակները փորձված են։ Չի օգնում։ Մուլտիկ, մուլտիկ։ Չէ, այսօր ուրիշ բան չկա, միայն չոր ա, էդ մի։ Էն ի՞նչ ես անում։ Դե լավ գնամ։ Էլի ворցուկը գժվել ա։ Չնայած երբ գիժ չի որ, չէ՞։ Դե կերեք լավ։ Ապել ջան, հանգիստ իջի, որ ես էլ իջնեմ։ Տեսնենք, գոնե էս մի քիչ որ տաքանում ա եղանակները, գոնե էս ճանապարհը մի փոքր կհալի, թե ոչ։ Էն գժուկները որտեղ են, Զաբել, արի գնանք իրանց էլ վերցնենք, գնանք ձեզ կերակրեմ։ Մի կողմից ձյուն ա գալիս, մի կողմից օդի ջերմաստիճանը, այդ մինուսները տաքացել են։ Ահա, ворցուկը ձյուն շատ ա ուտում, իսկ Ավրորան հիմնականում սպասում ա իմ ջրին, որ բերեմ ու խմի գժուկս։ Դե կերեք, սիրուններս։ Հետևիցս ոչ մեկը չեք գալիս, խելոք ուտում եք։ Հաջողություն։ Կհանդիպենք։ Հույս ունենամ անկախ ձյան տեղումներից այսօր վերջապես պլյուս կանի և այս սառցե բեկորը կընկնի, որպեսզի բացելուց գլխիս չընկնի։ Այսօր հունվարի 31-ն է, ձմռան երկրորդ դժվարին ամսվա վերջի օրը, վաղը մի քայլ ավելի մոտ ենք դեպի գարնանը, փետրվարի 1-ն է, ձմռան վերջին ամենակարճ ամիսն է։ Հույսով եմ, ով մտնի այստեղ, կհասկանա, որ այս հատվածը այսպես մաքրել եմ կեղտից, ոչ միայն այդպես, ու կշարունակի մաքրել մյուս հատվածը և ոչ թե ավելորդ բաներ անի։ Այսքանը։ Իսկ գերերը կմնան, նրանք կգան կուտեն։ Ինչ, գնում էի, եկեք, եկեք։ Մաքրե տեղը ու կերացինք, լավ, եկեք։ Բա վախկոտներն ուր են։ Անցեք, անցեք ձեր տեղը, սիրունս։ Անցի արջուկս, արի, տեսնեմ։ Արդեն հաշիվս իրականում կորցրել եմ, թե ինչքան աղբավայրեր ու անկյուններ եմ մաքրել այս կենդանիներին կերակրելու համար, հետո եկե տիրացել են։ Ու դեռ կլինեն մարդիկ, որ կասեն կեղտոտում են և այլը, և այլը։ Արի, գնացեք, գնացեք, կերը լցրել եմ, սիրուններս, գնացեք։ Հա, սպիտակս, գնա։ Գալիս եմ, գալիս եմ, գնա, պուպուշս։ Եկեք, եկեք։ Օ, վախկոտը արդեն եկել էր էստեղ։ Արի, կեր, կեր, հանգիստ կեր։ Կեր։ Սևուկ, արի ներս։ Վախկոտս հենա, երկու տեղ կա, գնա կեր։ Կեր, աղջիկս, մաքրությունը լավ բան ա, էլի։ Ինչ ուզում են ասեն, չգիտեմ։ Ահա, կեր։ Ա, արի, վախկոտ։ Կեր, սիրունս, կեր։ Վախկոտիկ, էն մյուսին է կասես գա ուտի։ Կեր կթողնեմ էստեղ իր համար անպայման։ Կերեք, ես գնացի։ Կեր, սիրունս, դու կեր, մյուսներին էլ կասես գա, ես գնացի։ Եկավ Սևուկը։ Հա, երգեցիկ սա, դե լավ, կերեք։ Ինչ աննկատ եք գալի հետևիցս։ Շրջվեցի, տեսնեմ արդեն կանգնած Գամփրիկը։ Չէի նկատի, ինչպես եկավ։ Դու էլ ես եկել։ Սպասում ես, որ թույլ տա, հա, Գամփրը։ Ուզում ա կեր ուտի, բայց մտածում ա թույլ կտա Գամփրը, թե ոչ։ Հիմա մի տեղ էլ կլցնեմ, կուտես։ Սիրունես, լավ ես, եկել ես, դե կեր, լավ։ Էն Գամփրիկը տարածք ա պահում, հեռացնում ա ուրիշ շունիկներին։ Դե, այդպես ա, ինչ արած։ Ինչ կարգապահն ես, եկար քո տեղը, հա։ Որ իր գնացեք ձեր տեղը կերեք։ Այնտեղ մնացել ա, դու էլ։ Գնա, կեր։ Միևնույն ա, պտտվելու եք, ուտեք, գիտեմ որտեղ կեր մնաց։ Այս սիրաշահում ա Գամփրին էս մյուսը, որ տիրություն անի։ Նստած էր ու ինձ հեռվից տեսավ արջը։ Տեսեք։ Վայ։ Արջո, ո՞նց ես, սիրուն ես։ Էստեղ ձյուն ա, արի գնանք այն մաքուր տեղը քեզ կեր տամ, սիրուն ես։ Արի։ Եկեր արջ ջան։ Լավ ես, կեր լավ պահի քեզ։ Սիրուն ես։ Լավ եղեք։ Հենց ա։ Եկել եք արդեն, մրսել ես։ Դե կեր, որ տաքանաս։